Փետրվարը քաղցկեղի դեմ պայքարի իրազեկման ամիսն է։ Քաղցկեղի շատ տեսակներ կանխարգելելի են, իսկ վաղ փուլերում հայտնաբերման դեպքում դրանց բուժման արդյունավետությունը առավել բարձր է։ Քաղցկեղի վաղ ախտորոշման ամենակարևոր գործիքը սկրինինգն է՝ կանխարգելիչ հետազոտություն, որն ուղղված է քաղցկեղը դեռևս անախտանիշ փուլերում հայտնաբերելուն։ Հայաստանի Հանրապետությունում գործում են պետական սկրինինգային ծրագրեր՝ ուղղված ամենաշատ տարածված քաղցկեղների տեսակների վաղ ախտորոշման։ Կրծքագեղձի քաղցկեղ՝ 45-ից 68 տարեկան կանանց համար մամոգրաֆիկ հետազոտություն։ Արգանդի պարանոցի քաղցկեղ՝ 30-ից 60 տարեկանների համար մարդու պապիլոմավիրուսի ՊШՌ թեստավորում։ Կոլորեկտալ քաղցկեղ՝ 45-ից 70 տարեկան կանանց և տղամարդկանց համար կղանքի ֆիտ թեստավորում։ Եթե ունեք ծանրաբեռնված ուռուցքաբանական ժառանգական անամնեզ կամ որևէ գանգատ, խորհուրդ եմ տալիս անմիջապես դիմել բժշկի՝ անկախ սկրինինգային չափանիշներից, քանի որ վաղ ախտորոշումը նշանակում է առավել արդյունավետ բուժում։